ձայներ են լսվում, Իրան-Ադրբեջանական սահմանին իրավիճակը բավականին լարված էր, խոսում են նաև որ Հրետանի է գործադրվել, գիտենք այդ ֆարսը, ասպես ասեք, շատերի գնահատման ստեղծեցին իբր Իրանը Նախիջևանի ուղղությամբ հարված է հասցրել եւ դրանով իսկ արդեն Ադրբեջանը փորձում է իր համար լեգիտիմ իրավունք ստեղծել պատերազմի մեջ մտնելու։ Խնդրեմ, այս մասով ձեր տեսակետը ինչ-թե հատկանշական, որ նույն օրը Պաշտպանության նախարարությունը հերքում էր լուրերը, բայց Կապանում իդեմս հավաքապետի այլ նաև բնակիչների հաստատում են, որ այո, իրապես ձայները լսվում են։ Խնդրեմ, այս մասով ձեր տեսակետը իրավիճակը ինչպես կգնահատեք, նախ մեզ հետ կապված ինչպես կգնահատեք եւ հետո ընդհանուր այս պատերազմը։ Շնորհակալ եմ հրավերի համար, տարբեր թեմաների մասին կխոսենք այսօր։ Այո, ցավոք սրտի տարածաշրջանը եռում է մեր հարևան եւ բարեկամ Իրանում տեղում են անդադար պայթյուններ, այսինքն ռմբակոծվում է Իրանի Իսլամական Հանրապետությունը, գրեթե բոլոր քաղաքները գտնվում են հարվածի տակ, զոհվում են հարյուրավոր մարդիկ, իհարկե Իրանը եւս հակահարձակում գործում է եւ ռմբակոծում է թե Իսրայելը, թե այլ երկրներ, որոնցում գտնվում են ամերիկյան ռազմաբազաները եւ հենց այս պահին էլ քիչ առաջ տեղեկություն տարածվեց, որ Դուբայի օդանավակայանն է ռմբակոծվել, այսինքն Իրանի պատասխանը ավելի շատ տնտեսական բնույթ է կրում եւ մենք արդեն ականատեսնենք նրա, որ աշխարհում միջազգային շուկաներում սկսել է կտրուկ բարձրանալ նավթի գինը, ինչը եթե այսպես շարունակվի, ապա դա միանշանակ բերելու է ամբողջ աշխարհում լրջագույն տնտեսական խնդիրների, նույնիսկ որոշ երկրների համար անհաղթահարելի, քանի որ կան երկրներ, որոնց արտահանումը մեծապես պայմանավորված է հենց էներգակիրների գներով եւ այս առումով այդ շուկայում թանկացումները լրջագույն խնդրեմ կարող է ստեղծել տարբեր երկրների համար։ Նաև ամերիկյան ռազմաբազաներին է հարվածում Իրանը եւ այս իրավիճակում շատ հետաքրքրական այն է, որ մենք հասարակ մահկանացուներս չենք կարող գտնել որևէ արժանահավատ տեղեկություն։ Ես ինքս փորձեցի երեք մի քանի ժամ շարունակ տարբեր հեռուստաալիքներով նորություններ նայել, տարբեր տելեգրամային ալիքներով նորություններին հետևել, բայց հասկացա, որ ամեն կողմ որպես նորություն ներկայացնում է այն, ինչ իրեն ձեռք է տալի եւ իրականության մեջ մենք եւ մնացած աշխարհը եւս գտնվում է ինֆորմացիոն բլոկադայի մեջ։ Մենք չենք տիրապետում իրական իրավիճակին Իրանում, մենք չենք տիրապետում իրական իրավիճակին Իսրայելում եւ այլ երկրներում։ Այո, մենք ուղղակի ականատեսենք լինում որոշ վիդեո նյութերի, որոնցում ցույց է տարվի այս կամ այն երկրի վրա հրթիռային հերթակոծման կադրերը, բայց ոչ ավել։ Եվ սա իրականում լրջագույն խնդիր է, որտեղ եթե դու նայում ես օրինակի համար ԱՄՆ-ի նորություններ, ապա դու ստանում ես ԱՄՆ-ի տեսանկյունը այն մասին, թե ինչ է կատարվում։ Երբ որ նայում ես իրանականը, ստանում ես ճիշտ հակառակը, երբ որ լսում ես իսրայելականը, կրկին ստանում ես ճիշտ հակառակը։ Եվ արդյունքում մենք չենք կարողանում կողմնորոշվել լավ իրականում ինչ է կատարվում։ Մի բան ակնհայտ է նախորդ անգամ երբ որ այստեղ է ասեցի, որ չեմ կարծում, որ հենց Տրամփն է որոշ է սկսել այս հարձակումը, ես կրկին այդ կարծիքին եմ, որ Տրամփը ենթարկվել է Նեթանյահուի պահանջներին, չեմ կարող ասել ինչու, բայց միանշանակ կարող եմ ասել, որ այս հարձակումը Տրամփին եւ իր կուսակցությունը օգուտ չի բերելու։ Նոյեմբեր ամսին ԱՄՆ-ի միջանկյալ ընտրություններ են եւ շատ մեծ է հավանականությունը նրա, որ Տրամփը եւ իր կուսակցությունը կորցնեն մեծամասնությունը երկու պալատներում։ Սա շատ վտանգավոր է իրենց համար եւ սա լինելու դեպքում մենք կարող ենք ասել, որ դրանից ամիսներ անց ԱՄՆ-ում կլինի իմպիչմենտ եւ Տրամփին ուղղակի կհանեն ԱՄՆ նախագահի պաշտոնից։ Դրա համար դժվար է հասկանալ, թե ինչի է նա մտել այս խաղի մեջ։ Գուցե Նեթանյահուն կարողացել է ինչ-որ փաստարկներ իրեն բերել, որովհետև համոզել է մտնել այս արյունալի ողբերգական պատերազմական գործողությունների մեջ, բայց այս ամբողջ ֆոնին առանձնանում է Հայաստանը։ Գիտեք, իմ մոտապարությունը, որ ոնց որ մեր իշխանությունը Հայաստանի Հանրապետության օր ու գիշեր մտածում է, ել ոնց խայտառակի
մեզ կամ նսերմացնի մեզ, էլ ոնց հայտարարականի մեզ ամբողջ աշխարհում։ Հիմա այսօր առավոտվանից նայում եմ, էլի ինչ որ ուրախ ավտոբուսով ֆրֆռում են, սուջուխ են ուտում, ուրբաթ շաբաթ կիրակի են լսում, ուրախ, բոլորը սրտիկներ են ցույց տալու, ընդ որում ասեմ, որ չգիտեմ միայն ես եմ այդպես թե չէ, բայց այս սրտիկներից արդեն մոտս ալերգիա է, արդեն սիրտս խառնում է, որ տեսնում եմ սրանց սրտիկները, որովհետև այդ սրտիկները տեղ չունեն մեր կյանքում։ Հիմա մի ոչակ շարեք։ Այս հայտարարության մասին է խոսքը, երբ որ տարածաշրջանը կրակի մեջ է, ասում է ժպտա, Սասուն Միքայելյան, համատեղության կարգով ԵԿՄ նախագահ, չնայած իրեն պետք է դեռ անդրադառնալ։ Ժպտա Սուրեն Պապիկյան, պաշտպանության նախարար, ժպտա Ալեն Սիմոնյան, ազգային ժողովի նախագահ։ Խնդրեմ ես Տեսեք, սա ինչպես բնութագրեցի, սա ազգային խայտառակություն է, որից մենք կարող ենք մի քանի բան երևի թե հասկանալ, առաջինային է, որ սրանք լավ հասկանում են, որ իրենց ընտրական ռեյտինգը խայտառակ իջել է։ Իրենք դա շատ լավ գիտակցում են եւ անկախ նրանից, որ ԱՄՆ IRA գործակալությունը 3 թե 3 չառաջորը ինչ որ անհետ հարցման արդյունք է հրապարակել, ընդ որում պետք է մի բան հստակ ասեմ, որ երբ որ Նիկոլենք խոսում են հիբրիդային հարձակման մասին, ապա մենք կարող ենք միանշանակ պնդել, որ հիբրիդային հարձակման կոնկրետ օրինակ է այդ հարցման հրապարակումը այլ երկրի, այս դեպքում ԱՄՆ-ի պետական միջոցներով աշխատող մի հիմնարկ հրապարակումը հայաստանյան, ներհայաստանյան ընտրությունների վերաբերյալ ինչ որ հարցման արդյունքներ։ Մի կողմ դնենք, որ այդ հարցումը սուտ է, եւ ես պնդում եմ, որ սուտ է, որովհետեւ ունեմ ձեռքիս տակ այլ հարցման արդյունքներ, ընդ որում ոչ թե մեկ տեղից, այլ տարբեր տեղերից, եւ գիտեմ, որ այս տպագրված թվերը ուղղակի սուտ են, բայց սա կոնկրետ հենց հիբրիդային հարձակման օրինակ է։ Այն ինչի դեմ Նիկոլը ոնց որ թե փորձում էր պայքարել, եվրոպացիքից փող են վերցրել, իրականում Ռուսաստանի դեմ պայքարելու համար, բայց այս օրինակը ՌԱ-ի հարցման, դա հենց հիբրիդային հարձակում է Հայաստանի Հանրապետության վրա, որովհետեւ մեր ժողովուրդը հասկանա իրականում հիբրիդային հարձակումը ինչ է։ Սա այն է, երբ որ այլ երկիր փորձում է ազդել քո երկրի ներսում ընթացող որոշ process-ներին, այս դեպքում նախընտրական տրամադրություններին։ Սա էլ հա մենք հասկանանք, որ հիբրիդային պատերազմի այո իհարկե կա, բայց այդ հիբրիդային պատերազմի գլխավոր հերոսը այս բային ԱՄՆ-ն է եւ հերոսների կարգավիճակում է նաեւ Նիկոլենք։ Այսինքն երբ որ մարդ երկրի վարչապետ լինելով, տեսնելով որ իր հարևան եւ բարեկամ երկրում Իրանի Իսլամական Հանրապետությունում ամեն օր հարյուրավոր մարդիկ են զոհվում, այդ երկրում համատարած սուք է հայտարարված, այդ երկրի հոգևոր առաջնորդն է սպանվել, այդ ֆոնի վրա ղժալ կներեք բառի համար ավտոբուսում, սա ազգային խայտառակություն է, սա մի բան է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը չի ներելու, ես չեմ ասում ինչ է անելու հակընդդեմ, չեմ ասում, բայց ակնհայտ է, որ հետևում են պահվածքին տարբեր երկրների եւ մեր երկրի պահվածքը սա է։ Սա է մեր երկրի պահվածքը։ Ինչու է սա այսպես անում, որտեղ հասկանում է, որ գահավիժող ռեյտինգ ունի։ Սա ամեն ինչի պատրաստ է, սա կրակի վրով էլ է թռնելու լժողորդ, սա մոռացել է, որ տրենդեզը անցել է, այսա սկսելու են կրակներ վառել, կրակի վրով թռնել։ Ու շատիր հետևելու է իրանց կանանցից ու բերանից է ծուղ գալի օրինակ, որ ուրիշ հարցեր որոշեն։ Սրանք ամեն ինչ են անելու։ Սրանք ամեն ինչ անելու են, որ ազդեն ժողովրդի վրա, ընդ որում ին վրա ազդում են շատ բացասական, ես անկեղծ եմ, երբ որ ես Facebook-ում կամ այլ սոցիալական հարթակներում սրանց տենում եմ ես իրանց սրտիկներով, անկեղծ եմ ասում, սիրտս խառնում է, որտեղ արդեն ներվերս չի հերիքում, ուղղակի այդ ամեն ինչը նայելու, ու մտածում եմ, ոնց կարա հասարակ մահկանացու, այս ամեն ինչը նորմալ գնահատի։ Այսինքն պարոն Վարդանյան, ինքը իրապես տիրապետում է սոցհարցումներին, գիտի, որ խայտարակ ռեյտինգ կա, դրանով է պայմանավորված, այսօր էլ աշտարակում են, մի ուրիշ խայտարակություն, մոտել է ինչ-որ միտեղ, բենզինը բաչեր է շանացել, ուրա բենզինը ձեր մտքի է շան չի գոռում, ՀԴՄ-ներն է էլի ստուգում,
Մի կնոջ տոպրակատան, ինքնը ցավալի Արցախցի կնոջ, որը ստեղծել իր հայրենիքն է կորցրել այս իշխանության Դե տոպրակը գլխով չէր տա Մարիամ ջան։ Հիմա գիտես ինչ, ես եկել եմ այն եզրակացության դուրը օրինակ փակեցին դուրս հրավիրեցին։ Դե էդ էլ չգիտենք էլի, սարքած չէ։ Ամեն դեպքում իրոք ինքը տիրապետում է, որ ռեյտինգը հայտարարվի։ Միանշանակ Մարիամ, այս երկրում ի թիվս այլոց մեկ հոգի կա, որ շատ լավ տիրապետում է իրավիճակին, դա Նիկոլն է։ Միանշանակ տիրապետում է իրավիճակին։ Իրեն թվերը ով գիտի օրը մի քանի անգամ են տալի։ Եվ իր այս ջղաձգումները հենց դրա մասին են խոսում, որ սրանք փորձում են ամեն ինչ անել, որպեսզի ակտիվացնեն իրենց էլեկտորատը։ Ընդ որում, օրինակի համար ԱՄՆ-ի կողմից հրապարակված այս հարցման իմաստը ոչ այդքան Նիկոլին ցույց տալ, որ ինքը շատ քվեներ ունի, այլ իմաստը այն էր, որ հուսալքություն մտցնել ընդդիմադիր դաշտում կամ ընդդիմադիր տրամադրված մարդկանց մեջ։ Դրա համար արդեն քանի ամիս է մենք ասում ենք, որ այս ընտրություններում ամենակարևոր բանը լինելու է ապահովել մարդկանց մեծ քանակի մասնակցությունը ընտրություններին։ Այս ընտրությունները Հայաստանում պետք է պատմական լինեն հենց մասնակիցների քանակով։ Ես պնդում եմ, որ եթե շատ մարդ մասնակցի ընտրություններին, ապա Նիկոլը եւ իր թուրք-ադրբեջանական խմբակը որևէ շանս չունի իշխանությունը պահելու, որևէ շանս։ Եվ իր այս ջղաձգումները, այս տոպրակ տանելը, սուջուխ ուտելը, կարակի վրով թռնելը, այս ամեն ինչ հենց դրանով պայմանավորված։ Ինքը պատրաստ է ամեն ինչի հանուն վերարտադրության։ Ընդ որում, մի մոռացեք սիրելի հայրենակիցներ, որ այդ վերարտադրությունը իր համար կրում է նախ փող լափելու միջոց, բայց նաև իր տերերին ծառայելու Ադրբեջանին եւ Թուրքիային։ Ես բազմիցս ասել եմ, նորից եմ ասում, սրանց բերած խաղաղության օրոք Հայաստանում տարածքների հանձնումը շարունակվելու է։ Հիմա իրան տվել են ուղակի կարտ բլանշ միջև ընտրություններ, ես չեմ բացառում, որ միջև ընտրություններ կարող է Թուրքիայի հետ սահմանն բացվի, ընդ որում որևէ ուրախանալու առիթ ես այնտեղ չեմ տենում, որովհետև Հայաստանի տնտեսությունը զրոյական պատրաստակամություն ունի Թուրքիայի հետ բաց սահմանին, զրոյական, ոչ թե ես դեմ եմ այդ սահմանի բացմանը, այլ նախ եւ առաջ պետք է քո երկրի տնտեսությունը եւ հատկապես գյուղատնտեսությունը պատրաստես այդ բաց սահմանին։ Դուք պատկերացնում եք Թուրքիայում գյուղատնտեսական արտադրանքը Հայաստանից 2-3 անգամ էժան է։ Ու եթե այդ ապրանքը բերվի այստեղ, մեր գյուղատնտեսությունը ուղղակի օրերի ընթացքում կներեք բառի համար սատկելու է։ Հիմա այդ գյուղացիները, որ իրան ընդունում են, ծափ են տալի, թող դա հասկանան։ Թող հասկանան, որ այս մարդը որևէ լավ բան ձեզ չի բերելու։ Հիմա մինչև 10,000 դրամով թոշակա բարձրացրել, վա կարող է հարկադիրի ինչ որ պարտքեր ջրի, սա ամեն ինչ անել։ Ամեն ինչ փորձելու անել, բայց ժամանակագրություն անայք, երբ է դա անում։ 8 տարի իշխանության է, բա թող աներ։ Բա թող աներ։ Այն խոս խանձող կանեն Վագ Ալեքսանյան բանները, ով եք դուք, արա։ Դուք ուր, երկիրը կառավարելու, նայում եմ ես իրանց ավտոբուսի ժողովրդի մեջ, ու մենակ մի բան է մտքովս ասում, լավ, ոնց կարա իմ երկիրը ղեկավարվի սրանց կողմից, ոնց էլի։ Ոնց, այդ ինչ մեղքեն գործեմ ենք, սաղ ժողովրդով, հանդերձ որ մեր գլխին սենց բան է եկել։ Ոնց կարան այս մարդիկ երկիրը ղեկավարեն։ Ու դուք տենում եք, չէ, ոնց կարան, տենց է ղեկավարում են, հենց իրենց ղեկավարման հետևանքն է, չէ, որ այսօր Արցախը չկա։ Իրանց ղեկավարման հետևանքն է, չէ, որ Ջերմուկի գլխին ադրբեջանցիներ են նստած։ Իրանց ղեկավարման հետևանքն է, չէ, որ Սյունիքում դիրքեր են հանձնվել։ Ամեն ինչ իրանց ղեկավարման հետևանքն է, չէ։ Այսինքն մենք մեր վրա զգացել ենք սրանք ինչ են անում։ Ընդ որում մի շատ հետաքրքիր բան են իրանք անընդհատ, երբ որ նայում ես ստիպված սրանց բոլորի հարցազրույցները նայում են, որպեսզի հասկանամ ինչ է կատարվում, սրանք երբ որ խոսում են երաշխավոր ինստիտուտի մասին, որը օրինակի համար նախագահ Քոչարյանը բազմիցս նշել է, որ ցանկացած խաղաղություն պետք է նաև ունենա երաշխավորներ։ Սրանք երբ որ խոսում են երաշխավոր ինստիտուտի մասին, առիթը բաց չեն թողնում ամեն անգամ կպնել Ռուսաստանի Դաշնությանը։ Ամեն անգամ առանց անունը տալու կպնում են։ Ասում են դե նա ունենք երաշխավոր, տեսակ ինչ եղավ։ Ընդ որում ասեմ, որ որոշ ընդդիմադիր գործիչներ էլ կան, որ այդ խայծը ուտում են ու ասում են դե հա խնդիրներ կային։ Ես ասում եմ, որ այդպես սխալ է ընդհանրապես հարցին մոտենալը։ Մենք ունեինք
երաշխավոր, որին մենք բոլոր հնարավոր ձևերով քցեցինք։ Եվ դրանից հետո սպասել, որ երաշխավորը իրեն կպայի այնպես, ինչպես պետք է պայի, ուղղակի անընդունելի է։ Չես կարող միակողմանի այդ ամեն ինչը լինի, հասկանում եք, տանգոն երկուսով են պարում։ Չես կարող դու անընդհատ թուքումուր լցնես քո երաշխավորի վրա, հետո ինչ-որ պետք եղած տեղը ասես, բայց խի չես գալ ինձ օգնես։ 20 թվականի 44-օրյա դավաճանական պատերազմի ժամանակ մենք ականատեսն ենք եղել, թե ոնց եւ Իրան Իսլամական Հանրապետությունը եւ Վրաստանը լրջագույն խնդիրներ առաջացրեցին փակելով իրենց օդային տարածքը, որպեսզի Հայաստան չկարողանան օդային տարածքով զենք բերել։ Բայց ոչ մեկ չի ասում, այդ խի փակեցին։ Բայց եկեք մեղադրենք հիմա Վրաստանին կամ Իրանին, բայց չէ, կարելի է մի քիչ խորը նայել, Լեֆտենալից Հայաստանը ոնց է իրան պահել այդ երկրների նկատմամբ այդ ժամանակաշրջանում։ Սա շատ կարևոր է հասկանալ, որ սրանք երկու երկիր կա, ում հետ նորմալ հարաբերություններ են ուզում ունենան, Թուրքիան եւ Ադրբեջանը։ Եթե մենք խորանում ենք Ամերիկայում ստորագրված այդ տրիպ ճանապարհի հետ կապած նախաստորագրած ինչ-որ թղթի, ապա մենք հասկանում ենք, որ ուղղակի ինձ ստորագրվել է, բայց շահառուն Ադրբեջանն ու Թուրքիան են։ Հայաստանը ունի 0 շահ։ Բան եմ ասում, նա բոլորդ հիշեք, թե վերջի 2 տարին ամեն տեղ բոլոր հանդիպումների ժամանակ բոլոր նիկոլական պատգամավորներ ու նախարարները խոսում էին խաղաղության խաչմերուկի մասին։ Կհիշեք, չէ՞։ Պապկեքով ման էին գալի, ամեն տեղ թղթերը բացում են, ցույց էին տալի, ելույթ են ունենում։ Բայց մենք ձեզ հարցնենք, ինչ եղավ այդ խաղաղության խաչմերուկը։ Ակնհայտ է, չէ՞, որ ոչ մի բան չեղավ։ Խաղաղության խաչմերուկը վերածվեց Տրամպի տուպիկի, իսկ իրականում Միջանսկի։ Բա թող դրա մասին խոսան։ Հիմա էլ փորձում են մեր խեղճ ժողովրդի վրա ծախել, որ այս տրիպը մեզ օգուտ է բերելու։ Տրիպը չի կարող մեզ օգուտ բերել։ Տրիպը օգուտ է բերելու Ադրբեջանին եւ Թուրքիային։ Իրանք են շահառուները տրիպի։ Եվ մեծ հաշվով իրանց մեկ էր ով է վերահսկելու այդ Միջանսկը, ամերիկացին կլինի, ռուսը կլինի, ճապոնացին կլինի, այս մեկը։ Որտեւ իրանք նույնիսկ դա են գծել, որ ինչ որ պայի վերցնելու են լրիվ իրանց ձեռ։ Ու շատ տարօրինակ չէ, որ ամերիկացիները այդ տրիպի փաստաթուղթը ստորագրելուց հետո Ադրբեջանում ներդրողների հետ քննարկում են հենց այդ ծրագրում ներդրումներ անելու խնդիրը։ Ոչ թե Հայաստանում են քննարկում, այլ Ադրբեջանում։ Հիմա սա էս նախընտրական երուզերը շատ ավելի շուտ է սկսել այդ իրանց ուրախ ավտոբուսով։ Ես հույս ունեմ, որ մեր հասարակությունը ճիշտ գնահատական կտա այս ամեն ինչին, որտեղ նման կերպ հայ ժողովրդին ոչ մեկ դեռ ձեռ չէր առել։ Ոչ մեկ։ Մենք հայտնվել ենք մի վիճակում, երբ որ մեզ ազգովի ծաղրում են, բայց վատը որն է, ծաղրում է ոչ միայն Սայր խմբակով, այլ նաև Ալիևը։ Բոլոր պատե եւ անպատե առիթներով Ալիևը ծաղրում է մեզ։ Մեզ ֆաշիստ է հավանում, օկուպանտ է համարում, թշնամի է համարում։ Խոսում է մեր տարածքներ 300,000 ադրբեջանցիների վերադարձի մասին, իրենց պատմական հողեր, ինչպես նա ասում է։ Իսկ ինչ ենք անում մենք, ճիշտ է, ծառի տակ նկարում ենք նապաստակա կամ ավտոբուսում սուջուխ ենք ուտում։ Այդ է մակարդակը այս երկրի այսօրվա ղեկավարության։ Ինչ է կատարվում ընդդիմադիր դաշտում։ Ընդդիմադիր դաշտում էլ եւս կան որոշ խմորումներ, բայց նաեւ զգացվում է, որ այս անգամ ընդդիմությունը տարբեր ճակատներով պատրաստվում է մասնակցել ընտրություններին եւ ավելի լավ են պատրաստվում, ինչը միանշանակ ողջունելի է։ Ես ողջունում եմ օրինակի համար Հայրենիք կուսակցության ղեկավարի հայտարարությունը այն մասին, որ իրենք չեն մասնակցելու ընտրություններում, որպիսի չդառնան ձայների փոշիացման առիթ։ Ողջունելի է միանշանակ, բայց իմ համար որոշ չափով կամ ամբողջությամբ անհասկանալի է Արման Թաթոյանի պահվածքը։ Նախ եւ առաջ պետք է ասեմ, որ ուզում եմ հասկանամ ով է Արման Թաթոյանը, որ ինքը կանգնի ու անդադ որոշի ով մասնակցի, ով չմասնակցի ընտրություններին։ Նախ ինքը իրեն որպես ինչ է գնահատում։ Ընդ որում սա ասելով պետք է ասեմ, որ Արման Թաթոյանը եւս հարցում է արել եւ ինքը տիրապետում է հարցման տվյալներին։ Ինքը գիտի իր տեղը այդ հարցման արդյունքներով։
Թվերը չեմ ասում, բայց ինքը գիտի։ Ինքը գիտի ովքեր են երկրորդ տեղում, ով է, երրորդ տեղում, ով է, չորրորդ տեղում, ով է, 5-րդ տեղում։ Բայց այդ ամենով հանդերձ չգիտես ինչու ինքը թիրախավորում է կոնկրետ նախագահ Քոչարյանին եւ անընդհատ առիթը բաց չի թողնում ասել, որ այդ ճիշտ կլի նախագահը չմասնակցի։ Հարց է ցակում, լավ, ինչի։ Քո ուզած ինչն է։ Արդյոք քո ուզածն է Նիկոլից ազատվելը, թե քո ուզածն է ուղակի ազգային ժողովում հայտնվելը, որտեվ եթե քո ուզածն է Նիկոլից ձեռք ազատվելը, ապա դու ոչ թե պետքա պայքարես ընդդիմադիրների դեմ, այլ պետքա պայքարես Նիկոլի դեմ։ Բայց արի ուտես, որ քո ելույթների մեջ դու անընդհատ վերադառնում ես նախին իշխանությունների մասին խոսույթի, լինելով ինքդ այդ իշխանությունների աշխատողը։ Օրինակ իմ համար շատ հետաքրքիր է, որ Արման Թադեւյանի թիմում կա Դավիթ Անանյան անունով մարդ, ով աշխատել է Նիկոլի հետ 2-3 տարի որպես պետնախագահ։ Օրինակ ինձ հետաքրքիր է, արդյոք Դավիթ Անանյանը այսօր դիրքավորվելով որպես ընդդիմադիր, ինչու նա չի բացահայտում, թե իր ղեկավարման տարիներին Պեկի միջոցով Նիկոլենք ինչեր են արել, ինչի դիմաց են հարկային արտոնություններ տվել այս կամ այն ձեռնարկությանը։ Դուք մի վարքյան կասկածում եք, որ Դավիթ Անանյանը շատ տեղեկությունների է տիրապետում, ես չեմ կասկածում։ Հարցածակում ինչի չի խոսում դրա մասին։ Վախում է ձերբակալ է։ Վախը քաղաքականության մեջ գործոն չէ։ Վախը դա վերձիկտ է քաղաքական գործի համար եւ վախեցողները ոչ միտեղ սովորաբար չեն ասնում։ Այո, կարող է մի քանի մանդատ ունենաք, բայց առաստված մի առաստե փորձեք Նիկոլին միանալ։ Ես նաեւ օգտվելով առիթից դիմում իրենց, թող նախ եւ առաջ հայտարարեն, որ որևէ դեպքում չեն միանալու եւ կոալիցիա չեն կազմելու այսօր իշխող կուսակցության հետ։ Սա պետք է անեն բոլոր ընդդիմադիրները, բոլոր անխտիր։ Ընդ որում լավ կլինի բոլորը մի սեղանի շուրջ հավաքվեն եւ դա իրար հետ քննարկեն եւ մի հրճակագրի պես ստորագրեն բոլորով, որ որևէ ընդդիմադիր ուժ որևէ պարագայում չի միանա Նիկոլին։ Ինչ վերաբերում է մի այլ Նիկոլականի Արամ Սարգսյանի, որը վերջերս հայտարարեց, որ ինքը իր պարտքն է համարում հաղթել նախագահ Քոչարյանին։ Այստեղ պետք է շատ պատկերավոր պատասխանեմ։ Ուրեմն Արամ, այս աշխարհում մի քանի հոգի կա, որոնց երազանքն է հաղթել նախագահ Քոչարյանին։ Դրանցից մեկը Իլհամ Ալիևն է, որը միշտ է երազել դրա մասին ու չի կարողանում ոչ մի կերպ հասցնել։ Դրանցից երկրորդը Նիկոլն է, որ ամեն ինչ անում է, բայց չի կարողանում։ Հիմա էլ դու միացել այդ ակումբին։ Այն մարդկանց, որոնք ուզում են հաղթել նախագահ Քոչարյանին։ Իլհամը հաղթեց Նիկոլին։ Նիկոլը պարկեց Իլհամի տակ։ Դու պարկեցիր Նիկոլի տակ, բայց երեքով իրար հետ փորձում եք հաղթել նախագահ Քոչարյանին։ Չի ստացվելու, Արամ։ Չի ստացվելու։ Դու սկի ներքին բարդույթերը չես կարողանում հաղթահարես։ Եվ ես կասկած չունեմ, որ քեզ ընտրողների քանակը զգալի պակասելու է, զգալի է պակասելու, որտեվ հերիք է ժողովրդին էշի տեղ դնեք, հերիք է խաբեք ես խեղ ժողովրդին, հերիք է, ուղղակի հերիք է խաբեք, չի լինում այդպես, հասկանում եք, չի լինում մարդկանց շարունակ, 8 տարի շարունակ մարդկանց էժանագին ստերով խաբել, հիմա էլ խաղաղությունով եք փորձում խաբել ու ասում եք հեսա խաղաղություն, հա։ Ախր այդ չի խաղաղությունը։ Խաղաղությունը այն է, երբ որ Երևանից քշում էինք Ստեփանակերտ էինք հասնում ու ոչ միայն Գորիսով, այլ նաև երկրորդ ճանապարհով, որ հենց իմ ղեկավարման օրոք է կառուցվել Վարդենիսով։ Այդ էր անկախությունը եւ խաղաղությունը։ Իսկ քո բերած խաղաղության մեջ, Նիկոլ, մարդիկ վախում են ջերմուկում մի քիչ խորը գնան, կարող է գերին գնան։ Մարդիկ վախում են Սյունիքում ստեղ ընդեր գնան, որտեղ կարող է գերին գնան։ Այդ է քո խաղաղությունը։ Եվ ես կասկած չունեմ, որ մեր ժողովրդի մեծ մասը դա հասկանում է, ու դա են ցույց տալի վերջի սոցհարցումները։
քո անտի-ռեյտինգը ֆենոմենալ բարձր մակարդակի վրա ինչը ցույց է տալի, որ այս ժողովուրդը զզվում է քեզանից։ Ու ոչ միայն քեզանից, քո ամբողջ թիմից է զզվում, այդ ձեր սրտիկներից է զզվում, ու երազում է երբեք պատասխան դուք տալու, մեր երկիրը քայքայելու, թալանելու եւ մեր հայրենիքի մի մասը թուրքի նվիրելու համար։ Մարդիկ դրան են սպասում։ Եվ իմացի, որ հասնելու է այդ ժամանակը։ Հասնելու է, ինչ ուզում ես արա, սուջուխը կարաս ոչ միայն ուտես, կարաս երկու հատ ականջներ հետ կողես ու սենց մանգաս, լայվեր մտնես, մեկա բան չի փոխվելու։ Մեկա բան չի փոխվելու։ Դու փորձում ես մեր ժողովրդին կրկին խաբես, բայց քեզ չի աջողվելու։ Այո, դու ունես ինչ որ ընտրազանգված մարդկանց, որոնք ցավոք սրտի ինչ որ քեզ Հիսուսի տեղ են դրել, ու իրականում այդպես։ Պարոն Վարդանյան, բալա, սա ինչ։ Սա Մարիամ ջան, սա այն գժանոցն է, որում մենք ապրում ենք։ Գիտես, տարբեր անեկդոտներ կան, բաներ կան, որ Սևանի գժանոցի մասին բան որ ասում է իջնեմ ներքև հարկ Հիտլերի հետ կոֆե խմեմ, բան հիմա մենք ոնց որ գժանոցը տեղափոխել ենք ամեն մեկս մեր փոքրիկ տուն։ Հերիք է առավոտը մտնես ես գժի էջ ու գժանոցում ես արդեն։ Մի օր Նապոլեոնի հետ ես կոֆե խմում, մի օր Եսիմում հետ ես կոֆե խմում, բայց այսպես գժանոցում էլ ապրում ենք, բայց եթե մենք իզոլացված պետություն լինեինք, միգուցե սա դաժե որոշ չափով խնդալու լիներ։ Ես ձեռ առնենք, պրծնենք, բայց սա աշխարհը տենում։ Այս դարում սա տենում է ամբողջ աշխարհը։ Այդ թվում Իրանում ղեկավարությունը, որ իրենց երկրում օրեկան հարյուրավոր մարդիկ են մնում, արած սրանք ռաբիզի տակ պարում են, արա։ Այսինքն գժանոցում ենք մենք ապրում, սիրելի ժողովուրդ։ Եվ ես կրկնում եմ, որ ժամանակը եկել է, բոլորդ պետք է ձեր տեղերում աշխատեք, բոլորդ անխտիր։ Ընդդիմությունը պետք է հաղթանակ գրանցի։ Ինձ համար բազմից ասել եմ, նորից եմ ասում, այս ծայրահեղ ծանրագույն իրավիճակում ես տենում եմ միայն մեկ անձ, ով կարող է այս իրավիճակից Հայաստան անի, դա նախագահ Քոչարյանն է։ Եվ ես պնդում եմ, որ այս առումով ես ճիշտ եմ։ Չկա այսօրվա դաշտում մարդ, ով ունի նախագահ Քոչարյանի չափ թե քաղաքական, թե տնտեսական, թե ռազմական փորձ։ Որտեղ ռազմական փորձն է կարող է Աստված մի առաստե պետք գա, որտեղ մենք չենք հասկանում դեռ այս տարածաշրջանում ինչ է կատարվելու։ Ակնհայտ է, որ Իսրայելը փորձելու է Ադրբեջանին ներքաշել այս հակաիրանական process-ի մեջ։ Ակնհայտ է դա։ Բայց մենք չգիտենք դա ինչ դրսևորում կստանա։ Մենք չգիտենք Ադրբեջանը դա օգտագործելով միգուցե փորձի Աստված մի առաստե Հայաստանի վրա արձակվել, Սյունիքում իր հարցերը լուծել։ Մենք չգիտենք ինչ է ընդհանուր աշխարհում լինելու նույնիսկ 6 ամիս հետո, որտեղ աշխարհը դառել է խայտառակ փոփոխական աշխարհում տեղի ունենում բաժանում։ Եվ այդ բաժանման մեջ, այդ խայտառակ հայտաբղետ իրավիճակի մեջ կա մի մարդ այս երկրում, ով կարող է, իզորու է այս իրավիճակում այնպես նավարկել մեր նավակը, որպեսզի մենք կարողանանք խուսափել լրացուցիչ կորուստներից։ Եվ դա նախագահ Քոչարյանն է, իմ համար դա շատ պարզ է։ Սրանք անընդհատ ազգային ժողովում բան են անում, ասում է Գյումրի 2 չենք թողնի, չգիտեմ, էսի չենք թողնի, դուք ով եք որ թողնեք կամ չթողնեք։ Այսինքն որ դուք ասում եք Գյումրի 2 չեք թողնի, ինչ եք ուզում դրանով ասել, որ դուք բռնանալու եք ժողովրդի քվեի, փորձեք հələ։ Բախտներդ փորձեք։ Դե ձեզ թվում է անընդհատ կարող եք ոստիկանի հետևում պահկված մնալ ու վայելել ձեր կյանքը։ Չի լինելու այդպես։ Իհարկե ակնհայտ է, որ նախագահ Քոչարյանը եւս մասնակցում է ընտրություններին բացարձակ մեծամասնություն ստանալու համար։ Կստացի չէ ոչ, Երևան ընտրություններից հետո։ Բայց նաեւ մենք գիտենք, որ ընտրությունում կան եւս բևեռներ, որոնք լրջագույն քվե կարող են տանել, թե ուժեղ Հայաստանը իդեմս Սամվել Կարապետյանի, թե մնացածը Գագիկ Ծառուկյանն է թազա շարժում ստեղծել, հա։ Եվ իհարկե, երբ որ նայում եմ ընդհանուր իրավիճակին, ապա քաղաքական վերլուծությունը ցույց է տալի, որ այս ռասկլադով իշխանությունը վերարտադրելու ձև գրեթե չունի։ Պետք է գնա խայտառակ անօրինականությունների, որ իրենց դեպքում լրջագույն մտածելու տեղիք է տալի, որտեղ իրենք պետք է վստահ լինեն, որ այդ օրինազանցությունների
պատճառով դուրս եկած մարդկանց դեմը կարող են առնել։ Իսկ ես չեմ կարծում, որ կարողանան։ Ուղղակի չեմ կարծում։ Այս անգամ ժողովուրդը չի ներելու։ Այս անգամ ժողովուրդը ավելի լավ է տրամադրված ընտրություններին։ Ես զգում եմ, որ իմ շրջապատում էլ շատ մարդիկ, որոնք առաջ ասում էին չեն գնալու ընտրություններին, այս անգամ ասում են, չէ, անպայման պետքա գնանք, որտեվ էլուր լավ, էլուր խայտառակվենք։ Նիկոլը ժողովուրդ ձեզանից մեկը չէ։ Ինքը փորձում է դիրքավորվել այդպես։ Իրանք բոլորով փորձում են այդպես դիրքավորվել, բայց իրանք ձեզանից մեկը չեն։ Երբեք չեն եղել, միշտ էլ ձեզանից լավ են ապրել։ Ուղղակի թաքուն են բայ։ Հիմա չեն էլ կարողանում թաքցնեն։ Սկսել են տները սարքել, բանանել, թալանում են, որ թալանում են։ Ու դա ամեն ինչը դեռևս ձեր շատը շոկի բերելու, երբ որ դուք իմանաք իրական ծավալները թալանի Հայաստանում վերջի 8 տարվա մեջ միլիարդավոր դոլարների թալանա տեղ ունեցեց երկրում։ Բայց փողը մի կողմ դրած հազարավոր կյանքեր են գտվել, հազարավոր կյանքեր, հազարավոր երիտասարդներ, որոնք զոհվել են, անմահացել են, ինչա սրանք Արցախը հանձնեն։ Նպատակային Արցախ են հանձնել, նպատակային։ Ես չգիտեմ, արդյոք աշխարհում կա ուրիշ երեկի ղեկավար, որը իր մայրենի հողի հանձնումը որպես հաղթանակ է բնորոշում։ Ինձ թվում է չկա տենց մարդ։ Սա միակն է։ Դրա համար մարդել եմ դժվարանում կոչը։ Չեմ հասկանում ինչա։ Ոնց է գիշերը քնում։ Ընդհանրապես սրանք բոլորը ոնց են գիշերը քնում։ Ես հասկանում եմ իշխանությունը ձեր համար շատ քաղցր բան է, բայց շատ շուտով դուք զրկվելու եք այդ իշխանությունից։ Եվ բոլորդ անխտիր, ով այս երկրի հանդեպ իրականացրել է դավաճանական քայլեր, պատասխան է տալու։ Մենք բացելու ենք ձեր ընտրողների աչքերը, որտեղ ձեզ ընտրողները պետք է հասկանան եւ գիտակցեն, թե ում են սատարել։ Մեղք չունեն մարդիկ, սխալվում են, հավատում են ձեր ստերին, բայց մենք բացահայտելու ենք ձեր բոլոր ստերը։ Հայաստանի մյուս իշխանությունը լինելու է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների իշխանություն, բոլորի անխտիր։ Եվ ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը ճիշտ ընտրություն կկատարի, որովհետև դրանից է պայմանավորված, արդյոք մենք ընդհանրապես ունենալու ենք Հայաստան, թե ոչ։ Դրանով է պայմանավորված, կկարողանանք մենք մեր հողում բարեկեցիկ կյանքով ապրել։ Իսկ ես ուզում եմ այդպես ապրել, ես ուզում եմ, որ մեր երկիրը լինի աշխարհի ամենալավ երկիրներից մեկը, որ տուրիստների հոսքը այդքան շատ լինի, որ ասենք օրես ինչքան են գալի։ Ու այդ ամեն ինչը հասանելի է մեզ, այդ ամեն ինչին մենք կարող ենք հասնել, եթե ճիշտ աշխատենք։ Եվ կրկնում եմ, այս իրավիճակում, այս բարդագույն աշխարհագրական վիճակում, այս բարդագույն քաղաքական վիճակում մենք ուղղակի չունենք որևէ տարբերակ կրկին փորձեր կատարելու։ Չի կարող անփորձ մարդ այս վիճակում այս երկիրը ղեկավարի։ Բայց դուք խոսում եք այս իրականության մասին, մեկից է կանգնարեք այս անդի, բայց ինչ այդ։ Եռաբլուրում էր Սասուն Միքայելյանը ԵԿՄ նախագահ համատեղության կարգով Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը Վազգեն Սարգսյանի եւ իր ընկերների ազատագրած Արցախը հանձնելուց հետո ինքը գնացել էր Եռաբլուր եւ ազատամարտիկներից մեկը ուղղակի Սասուն Միքայելյանի դեմքից շպրտեց, թե որ ձեր տեղ ուղղակի Հեյդարի գերեզմանից այն դնելն է, որովհետեւ դուք ծառայում եք դրանց։ Ու ինչ էր ասում նույն Սասուն Միքայելյանը Եռաբլուրից, որ Նիկոլ Փաշինյանը փայլուն արտաքին քաղաքականություն է վարում, դրա համար այս խաղաղությունը այսօր ունենք, ու ինչպես ինքն է սիրում անդադ կրկնելու այդ օրը կրկնես, պետք է չբզբզանք, խնդրեմ։ Տեսեք, շատ համառոտ պետք է անդրադառնամ, այս մարդիկ փողի գերի են մարամ։ Փողը այս մարդկանց մեջ մարդկային բոլոր արժեքներ ուղղակի վառել է։
Այդ փողը իրենց աչքերը փակել է եւ այդ փողի դիմաց իրենք պատրաստ են ոչ միայն իրենց ամենամոտիկ ընկերոջը դավաճանել, իր հիշատակը դավաճանել, Արցախը դավաճանել, սրանք իրենց ընտանիքի անդամներին է կդավաճանեն։ Այս իշխանությունը իրոք առանձնանում է դրանով, որ փողը սրանց խելքը լրիվ կերել է, փողը եւ ուրիշին ծառայել է, որտեղ դուք ծառայում եք այդ երկրների։ Եթե այդ երկրները գոնը մեզ բարեկամ տրամադրված երկրներն են, ասել լավ, բայց ծառայում եք Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերին Հայաստանում։ Դուք հայ կոչվելու իրավունք ունեք, թե ոչ։ Փողը իրոք ձեր դեպքում հրաշքներ է գործում, որտեղ ձեր հոգին ամբողջությամբ վառել է այդ փողը։ Ստամոքսներում այդ փողը լցված։ Ձեր հոգին է դատարկ է, հոգու տեղը կրկին փող է լցված։ Բայց այդ փողը, ինչպես շատ է սիրում Նիկոլը ասել, կոպեկ առ կոպեկ բերելու եք հետ եք տալու։ Չեք վայելելու դուք որևէ լումա մեր ժողովրդից կողացածին։ Երբեք չեք վայելելու։ Չեք կարա վայելեք։ Եվ ձեզ մնացել են հաշված ամիսներ։ Ավելի լավ է ես ձեր տեղը կօգտագործեի այս ժամանակը բերթերը ակտիվ ռեմոնտի կընթարկեի, որտեղ բոլորդ հայտնվելու եք բանտերում եւ պատիժ եք կրելու նրա համար ինչ արել եք։ Չի եղել պատմության մեջ մի դեպք, որ անպատիժ մնա ձեր նման իշխանությունը։ Չի եղել, չի լինի։ Դուք բացառություն չեք լինի։ Այսքանը Մարիամ ջան։